5-րդ դասարանի աշակերտներ շարունակենք լուծել հետաքրքիր խնդիրներ։ Առաջինը հետևյալն է՝ հաշվել հետևյալ արտահայտության արժեքը։ Ինչպես նկատում եք, արտահայտությունը այսպես է տրված։ Ինչու՞ն է այս արտահայտության, ուրեմն, իմաստը, եւ ինչու է այն համարում հետաքրքիր, ձեզ սովորեցնում է մի պարզ բան, որ բաժանում եւ բազմապատկում գործողություններից որը տրված է առաջինը, դա էլ կատարում ենք։ Փորձենք լուծել հարցերով։ 17-ից հանենք 11, կստանանք 6։ 108-ը բաժանենք 6-ի, կստանանք 18։ 18 անգամ 3, երրորդ հարցով 54։ 144-ից հանած 54, հավասար է 90։ Այսինքն, եթե տրված է բաժանումը, կատարում ենք բաժանումը նոր բազմապատկումը։ Թյուր կարծիք կա մեր աշակերտների մոտ ստեղծված, որ բազմապատկումը պետք է կատարել սկզբից, հետո բաժանումը, այդպիսի բան չկա, որը սկզբից գրված է, դա էլ կատարում ենք։ Անցանք առաջ։ Մարիան պահարանում ունի 3 զույգ կոշիկ։ Առանց նայելու առնվազն քանի հատ կոշիկ պետք է հանի նա, որպեսզի վստահ լինի, որ գոնե 1 զույգ կոշիկ հանել է։ Ուրեմն պատասխանը գտնելու համար նախ ենթադրենք այսպես, ենթադրենք ինքը հանում է 3 հատիկ կոշիկ։ Հնարավոր է, չէ՞, վատագույն դեպքում, որ 3-ն էլ լինեն տարբեր զույգերի կոշիկներ։ Իսկ եթե նա 4-րդ հատն էլ է հանում արդեն բացառվում է, որ 1 զույգ կոշիկ գոնե կազմված չլինի, գուցե եւ հենց 2 զույգ էլ լինեն։ Զույգը, դուք գիտեք, 2 ոտքերի կոշիկներն ենք համարում։ Շարունակենք։ Գտնել օրինաչափությունը եւ լրացնել բաց թողնված թիվը։ Եթե նկատում ենք, եթե վերջում 0 է, ուրեմն բաժանել եւ նվազելով է գրված թվերը, բաժանել հնարավոր չի, ուրեմն պետք է այստեղ լինի հանում։ 45-ից ինչ ենք հանում, որ ստանում ենք 30 երեխաներ, դուք իհարկե գիտեք, որ 15 ենք հանում։ Այնուհետև 30-ից ինչ ենք հանում, որ ստանում ենք 18, հանում ենք 12, այսինքն 15-ից 3-ով պակաս թիվ հանեցինք, արդեն հասկացում ենք, հիմա տեսնենք, 18-ից ինչ ենք հանում, որ ստանում ենք 9, ուրեմն հանում ենք 9, ահա հաստատվեց, 12-ից 3-ով պակաս թիվ հանեցինք, ստացանք 9, իսկ 9-ից, այստեղ արդեն պետք է 9-ից ինչ հանենք, 9-ից 3-ով պակաս թիվ պետք է հանենք, 6, ստանում ենք 3, 3-ից էլ հանում ենք, ուրեմն 3 ու ստանում ենք 0, 6-ից էլ 3-ով պակաս թիվը, այսպես 45-ի ու 30-ի տարբերությունը 15 է, 30-ի և 18-ի տարբերությունը 12 է, 18-ի և 9-ի տարբերությունը ուրեմն 9 է, 9-ի և 3-ի տարբերությունը 6 է, 6-ի և 3-ի տարբերությունը 3 է, 3-ի և 3-ի տարբերությունը 0։ Անցանք առաջ։ Ծառատունքի ժամանակ 5-րդ դասարանցիները ուղիղ ճանապարհի երկայնքով տնկեցին որոշակի քանակությամբ ծառեր, միմյանցից 10 մետր հեռավորության վրա։ Քանի ծառ տնկեցին աշակերտները, եթե հայտնի է, որ առաջին և վերջին ծառերի միջև հեռավորությունը 250 մետր է։ Որոշակի քանակությամբ ծառեր են տնկել, առաջի և վերջի ծառերի հեռավորությունը 250 մետր է, ընդ որում ցանկացած երկու ծառերի հեռավորությունը 10 մետր է։ Ուրեմն տնկել են, որպեսզի իմանանք, թե քանի ծառ են տնկել, եկեք տեսնենք, ասենք 3 ծառ են տնկել, և երկուսի հեռավորությունը 10 մետր է, որքան կլինի 3 ծառերից առաջինի և վերջինի հեռավորությունը, կլինի 20 մետր։ Ուրեմն այստեղ 250-ը բաժանում ենք 10-ի և գումարում 1 սկզբի ծառը, որը ոչ մի բանի չունի հեռավորություն, այսինքն պատասխան տնկել են 26 ծառ։ Սայն այս խնդիրը շարունակում ենք։ Արմենի սլաքավոր ժամացույցը ցույց է տալիս և օրը և ժամը։ Փետրվարի 1-ին ժամը առավոտյան 9-ին արմենի ժամացույցը ռոպեների սլաքը պտտելով ժամսլաքի հակառակ ուղղությամբ ճիշտ 30 պտույտ,
ինչ ամսաթիվ եւ ժամ կունենա, ցույց կտա ժամացույցը։ Ուրեմն ունի սլակավոր ժամացույց, որը փետրվարի 1-ին առավոտյան ժամը 9-ին վերկանում եւ պտտում է 30 անգամ ժամ սլակի շարժմանը հակառակ ուղղությամբ, այսինքն հետ է գնում 30 անգամ։ 30 անգամ նշանակում է, եթե ռոպեների սլակը պտտում ես 30 անգամ, նշանակում է 30 ժամով դու գնում ես յետ։ 24 ժամով, եթե ինքը գնա յետ, փետրվարի 1-ին նախորդ, ուրեմն փետրվարի 1-ի նախորդ օրը դա հունվարի 31-ն է։ Ուրեմն 24 պտույտ յետ գնալու դեպքում կգա հունվարի 31-ին առավոտյան ժամը 9-ին։ Բայց այստեղ ասում է 30 պտույտ, 6-ը պտույտ էլ որ գնա կլինի հունվարի 1-ին ժամը 3-ին, այստեղ գրված է առավոտյան 3-ին, այսինքն գիշերվա ժամը 3-ը կլինի։ Պարզ էր, չէ՞ խնդիրը։ Եթե պարզ չէ, նայում ենք, այստեղ տեսեք 9-ից 5-ը ցույց տալիս այս ժամացույցի սլակը, ահա։ Եթե ինքը պտտի ժամ սլակի շարժման հակառակ ուղղությամբ, այսպես ամեկ պտույտը ռոպեների, ուրեմն լինում է 1 ժամ։ 24 պտույտի դեպքում կգա նույն տեղում եւ դրանից հետո եւս 6 պտույտ որանի, կգա ժամը 3-ը։ Ցենս սլակը։ Հայրն ունեցած տետրերը, հաջորդ խնդիրը, հայրն իր ունեցած տետրերը բաժանեց երկու որդիների միջև հետեւյալ կերպ. ավակ որդին ստացավ բոլոր տետրերի կեսը եւ ելի 1 տետր, իսկ կրտսերը մնացածի կեսը եւ վերջին երկու տետրը, քանի հատ տետր ստացավ ավակ որդին։ Խնդիրը կարդում եք մի քանի անգամ եւ հանգում ենք այն վերջին նախադաս վերջինին, որ ասում է, իսկ կրծեր որդին ստացավ մնացած տետրերի կեսը եւ վերջին երկու տետրը։ Նշանակում է, կրծեր որդին ստացել է ուրեմն 4 տետր, մնացածի կեսը եւ ուրեմն մնացածի կեսը, եթե մնացել է 2 տետր, նշանակում է այնյուսն էլ է եղել 2, 4 տետր ստացել է կրծեր որդին։ Լավ, որքան տետր է եղել։ 4, այն 1-ն էլ դնենք տեղը, որ տվել էին ավակ որդուն կեսից ավել, եւ եղավ, որ եղել է 10 տետր։ 10 տետրերից եթե 4 տետրը ստացել է կրծեր որդին, բնականաբար ավակը ստացած կլինի 6 տետր։ Պատասխան, ավակ որդին ստացել է 6 տետր։ Այսքանը, կհանդիպենք։